Բարի երեկո եւ բարի գալուստ հայկական ժամանակ տաղավարում զրուցելու եմ քաղաքագետ Դավիթ Ստեփանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ստեփանյան։ Պարոն Ստեփանյան, փետրվարի 13-ից 14-ը այստեղ էին Ադրբեջանի քաղաքասարակության ներկայացուցիչները, գիտենք, որ այս անգամ նրանք ցամաքային սահմանի միջոցով էին եկել Հայաստան։ Ընդհանուր առմամբ գիտեմ, որ դուք եք մասնակցել այդ քննարկումներին, ինչով են կարևոր այս այցերը, փոխադարձ այցերը, շփումները, ինչու է պետք ուղիղ խոսել Բաքվի հետ եւ Ադրբեջանի հասարակության հետ։ Ինչ է դա տալիս։ Սկսենք վերջից։ Բաքվի հետ պետք է ուղիղ խոսել այն պատճառով, որ երբ մենք երկար տարիներ ուղիղ չենք խոսել, դա ավարտվել է նրանով, որ մեր կոնֆլիկտից օգուտներ են քաղել մեր փոխարեն խոսացողները։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք խոսենք ուղիղ։ Եվ իշխանությունները, եւ հասարակությունները, եւ լրագրողները, եւ փորձագետները բոլորը պետք է խոսեն։ Մենք պետք է իրար լսենք։ Ինչով է կարևոր այս գործընթացը։ Այս գործընթացը, եթե մենք խոսում ենք քաղաքասարակությունների, այս հանդիպումների մասին, կարևոր է նրանով, որ առանց այս սեգմենտի, առանց այս кейսի, այսինքն հասարակությունների շփման, ընդհանուր խաղաղության գործընթացը չենք կարող պատկերացնել, որովհետև խաղաղությունը դա մի բան է, որը պետք է առաջին հերթին պահանջված լինի հասարակությունների մոտ։ Դա միայն իշխանության որոշելիքը չէ։ Մեր հասարակությունները երկար տարիներ եղել են թշնամական հարաբերություններում եւ դա ունեցել է խորքային եւ շատ լուրջ պատճառներ։ Հիմա պետք է քայլ առ քայլ գնալ այն ուղղությամբ, որպեսզի այդ թշնամությունը կոտրվի, որպեսզի մենք կարողանանք իրար հետ խոսելով չէ, մենք կարող ենք ինչ-որ կոնսենսուսի դուրս գալ։ Հասկանանք, որն է մեր ընդհանուր շահը։ Ամենակարևորը, ինչն ենք մենք սխալ արել, որտեղ ենք թերացումներ ունեցել։ Եվ փորձենք այդ ամենը շատ դանդաղ երկարատև գործընթացի միջոցով շտկելով հասնենք այդ երևույթին, իրողությանը, որը կոչվում է խաղաղություն։ Դա աշխարհում հիմնականում մարդիկ խաղաղ են, չէ՞, ապրում, պատերազմներ չկան։ Մենք մեր իսկ սխալների պատճառով այդ խաղաղությունը չենք ունեցել։ Հիմա փորձում ենք այդ իրավիճակը շտկել։ Իսկ այդ խաղաղության պահանջը, ասացիք, որ խաղաղության պահանջը պիտի հասարակությունների մոտ լինի։ Ադրբեջանական հասարակության մոտ նկատել եք, զգացվում է, իրենք շահագրգռված են խաղաղությամբ եւ որոնք են հիմնական նաեւ մտահոգությունները այդ ճանապարհին։ Ինչ մտահոգություններ էր բարձրացնում նաեւ ադրբեջանական կողմը, նրանց հասարակության ներկայացուցիչները, որն է այդ ճանապարհին, չգիտեմ, դանդաղելու միտումները կամ նպատակը, հատկապես ադրբեջանական կողմից։ Ինչու է ադրբեջանական կողմը հիմա հապաղում խաղաղության պայմանագրի վերջնական ստորագրման, ինչն է դրան խանգարում։ Տեսեք, ես ունեմ ադրբեջանցիների շփվելու բավականին մեծ փորձ 2011-ից 16-ը մինչև Քարոյա պատերազմը մենք տասնյակ հանդիպումներ ենք ունեցել ադրբեջանական քաղաքասարակության հետ այլ ֆորմատով։ Եվ այն ժամանակ, եւ հիմա ես զգացել եմ, որ իրենք ուզում են խաղաղություն։ Խաղաղություն են ուզում առաջին հերթին մարդիկ, ովքեր ապրում են սահմանի վրա։ Մենք այդ փորձներ ունենք, շփվել ենք, շատ մեծ ռեպորտաժներ ենք անում ժամանակին, հանդիպում ենք գյուղերում ապրող մարդկանց հետ եւ Տավուշում, եւ Վայքում, եւ Սյունիքում, ամբողջ այդ սահմանը, եւ Ղարաբաղում ենք եղել այն ժամանակ։ Բոլորը ուզում են խաղաղություն։ Եվ դա չի փոխվել։ Հիմա էլ են ուզում։ Եվ մենք ենք ուզում, եւ իրենք են ուզում։ Ես երբ որ շփվում եմ հիմա այդ մարդկանց հետ, այդ 20 հոգու հետ, ես դա եմ տեսնում։ Պատերազմ ոչ մեկ չի ուզում։ Իհարկե կան խնդիրներ։ Իհարկե մենք ունենք տարաձայնություններ, եւ 2 օրվա ընթացքում այդ տարաձայնությունները ի հայտ եկան, բայց մենք ունենք նաեւ ընդհանուր եզրեր։ Մենք ունենք ընդհանուր նպատակ։ Դա խաղաղությունն է։ Իսկ ընդհանուր եզրերն են շատ թե տարաձայնությունները այս դեպքում։ Շատ դժվար է հաշվել։ Գիտեք, ամենակարևորը ես կարծում եմ դա նպատակն է։ Եթե նպատակը ընդհանուր է, իսկ որքանով ես հասկանում եմ, այն ընդհանուր է։ Այդ մնացած բոլոր տարաձայնությունները հնարավոր է հարթել։ Ես չեմ ասում դա հեշտ է։ Որոնք են հիմնական տարաձայնությունները։ Ընդհանուր մտահոգություններից սկսենք։ Օրինակ մեր մտահոգությունը ո՞րն է։ Մեր մտահոգությունը ակնհայտ է։ Դա այն է, որ ադրբեջանական զորքերը մինչև հիմա մեր տարածքում են։ Մենք կիսվեցինք այդ մտահոգությամբ։ Դա այն է, որ մեր յան ազգանունով մարդիկ, մեր հայրենակիցները մինչև այսօր Ադրբեջանում են, գերության մեջ են։ Դա մեր մտահոգությունն է, մենք կիսվեցինք։ Մենք ունենք մտահոգություն, դուք էլ դա ասացիք, ակնարկեցիք զրույցի սկզբում, թե որքանով է Ադրբեջանը իրականում ցանկանում գնալ խաղաղության։ Արդյոք այդ ցանկությունը չի փոխվել ժամանակի ընթացքում։ Սա եթե շատ կարճ մեր մտահոգություններն են։ Իրենց շատ է հուզում, թե
մենք որքանով ենք հասարակության մակարդակով ցանկանում Ադրբեջանի հետ խաղաղություն հաստատել։ Այսինքն գրեթե նույն հարցերը ինչ որ մեզ մոտ է։ Իհարկե, կա փոխադարձ անվստահություն, եւ դա նորմալ է։ Մենք երկար տարիներ իրար սպանել ենք։ Երկար տարիներ, 35 տարի սպանել ենք իրար։ Իրենք չեն հավատում շատ դեպքերում, կասկածներում եւ ուղիղ այդ մասին ասում են։ Մենք ասում ենք, լավ, դուք կասկածում եք, որ մենք չենք ուզում գնալ խաղաղության։ Դուք ասում եք, դուք ուզում եք։ Հիմքը ո՞րն է։ Ասում եք, խաղաղության պայմանագիր ենք ստորագրել։ Ասում եք, մենք էլ ենք ստորագրելու։ Հասկանում եք։ Իրենք կասկած ունեն, որ մոտ կարող է լինել իշխանափոխություն, որ կարող են գալ ռևանշիստական ուժեր։ Սա իրենց մտահոգություններից մեկն է։ Իրենք վստահ չեն, որ Այսինքն այդ դեպքում խաղաղությունը կասեցվում է գործընթացը ըստ իրենց, ըստ նաև Ադրբեջանի։ Իրենք կարծում են, որ այո, որովհետև իրենք հետևում են մեր ընդդիմադիր մամուլի հրապարակումներին։ Տեսեք, ես հատուկ պատրաստվում այդ այցին, հա, իրենց հանդիպման, ես սկսեցի ադրբեջանական մամուլը ընթերցել։ Եվ ես տեսա, որ այնտեղ ոչ միտեղ Արևմտյան Ադրբեջան, Գյոյչա, հակահայկական հռետորաբանություն չկա։ Այդ մարդիկ փոխվել են։ Այսինքն իրենք, երբ որ որոշել են գնալ այդ ճանապարհով, գոնե վերջերս, իրենք դա չեն օգտագործում։ Մեդիան այնտեղ կառավարելի է։ Իհարկե, մաքուր է։ Այդ իրենց ԶԼՄ-ների կողմից ներկայացուցիչներ կային, չէ՞, տարբեր գործակալությունից։ Ես մտա իրենց էջերը, չկա։ Ես մտնում եմ մեր էջերը, մեր ԶԼՄ-ները։ Նու այն որոնք որ իշխանական են, այն որոնք որ անկախ են, այդտեղ չկա այդքան, չկա հակաադրբեջանական հռետորաբանություն, բայց այն որ կոչվում են ընդդիմադիր, ամբողջ հակաադրբեջանական խոսույթ է։ Իրենք էլ ասում են, բացած էր հասարակությունը, չի։ Չէ՞։ Ես չեմ ասում, իրենք սենց փափուկ, հա, սպիտակ, գեղեցիկ են, չէ, հարցը դա չի։ Իրենք փոխվել են։ Իրենք քանի որ կանգնել են այս ճանապարհի վրա, իրենք տեղ չեն տալիս, որ մենք խոսենք։ Գոնե այս առումով։ Իրենք ասում են, ձեր մոտ էս վիճակն է։ Եվ ես չեմ կարող իրենց ասել, չէ, գիտեք, ինչ կա, մեր մոտ էս վիճակը չի, ձեր մոտ էս վիճակն։ Այո, իրենց մոտ եղել է դա, բայց հիմա այս պահին չկա։ Դրանով է պայմանավորված, որ չեն շտապում խաղաղության պայմանագրի վերջնական ստորագրմանը, պարոն Ստեփանյան, այսինքն սպասում են ընտրությունների արդյունքները հասկանան եւ նոր գնան այդ քայլին։ Այդ թվում։ Ոչ միայն ընտրությունների արդյունքը, իրենք հույս ունեն, որ լինելու է սահմանադրական հանրաքվե, որի արդյունքում այդ պրեամբուլան, հա, հղումը անկախության դեկլարացիայի հռչակագրի վրա հանվելու է սահմանադրությունը։ Բայց դա ժամանակի հարց է, ժամանակի խնդիր է, երկար process է դա ենթադրում, այսինքն դա կարճ ժամանակում չի լինելու։ Իհարկե չի լինելու, մեր մոտեցումը հետևյալն է, որքանով ես հասկանում եմ, որ մինչև ընտրությունները ստորագրվելու է խաղաղության պայմանագիրը, հետո լինելու է սահմանադրական փոփոխություններ, հա, հանրաքվե, եւ հետո ռատիֆիկացվելու է, վավերականացվելու է այդ պայմանագիրը Հայաստանի եւ Ադրբեջանի խորհրդարաններում, բայց երեք Ալիևը հայտարարեց, որ միջև այդ բանը մենք չանենք, փոփոխությունը չանենք, չի ստորագրվի։ Ես չգիտեմ հիմա, որն է իրականությունը, երկու տարբերակներ մենք կարող ենք դիտարկել, երկուսն էլ հավանական են, բայց իրենք երաշխիքներ են ուզում։ Պարոն Ստեփանյան, նաև Ալիևը իր հարցազրույցում նշել էր, որ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը համաներում չի շնորհելու Ֆրանս 24-ի հարցազրույցի մասին է խոսքը։ Տեսեք, երկու կողմից էլ բարբերաբար այդ թեմայի մասին խոսվում է, հայկական կողմից քիչ չեն եղել հայտարարություններ, որ գոնե իշխանական շրջանակներում վստահություն կա, որ եթե խաղաղության պայմանագիրը ստորագրվի, բոլոր գերիները վերադառնալու են տուն։ Հակառակ կողմում ադրբեջանական կողմից մենք լսում ենք նման հայտարարություններ։ Եվ նաև քիչ չեն ընդդիմադիր շրջանակների այն մեղադրանքները, որ գերիների հարցը հայկական կողմի համար կարևոր չէ եւ այդ հարցը միշտ ստվերում է, դրա մասին երբևէ չի խոսվում, չի բարձրաձայնվում։ Դուք էլ ձեր խոսքում արդեն նշեցիք, որ այդ հարցին բարձրաձայնել եք խոսել։ Ինչ արձագանք եք ստացել եւ ինչպիսի տպավորություն ունեք։ Իսկապես խաղաղության պայմանագրի ստորագրման պարագայում հավանական համարում եք նրանց վերադարձը։ Ես միջև այսօրն եմ ասել դա։ Հիմա էլ եմ դա ասում։ Ես ասում եմ, որ եթե լինի խաղաղության պայմանագիր, եթե մեր գործընթացները գնան առաջ, պատերազմ չլինի, սրացում չլինի, մեր բոլոր հայրենակիցները վերադառնալու են տուն։ Ես դա նորից եմ ասում։ Սա իմ անձնական կարծիքն է։ Տեսեք, մի քանի նկատառում։ Ես չեմ նշելու, որ Պաշտոնյանն է դա ասել, բայց մեր պաշտոնյաներից մեկը հետևյալ տրամաբանությունն է առաջ քաշում։ Ինքը ասում է, եւ դա մեր բանակցային գործընթացի մաս է։
Այդ որ ասում են, չեն բանակցում գերիների մասին, չեն ուզում վերադառնալ։ Ես գիտեմ, որ դա այդպես չի։ Եթե մեր եւ Ադրբեջանի միջև հաստատվում է խաղաղություն, եթե մենք բոլոր փոխադարձ հայցերը դատարանում հետ ենք կանչում, չէ՞։ Դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ բուն կոնֆլիկտի հետևանքները վերանում են։ Պատճառները չկան արդեն, հետևանքները վերանում են։ Այդ մարդիկ, ովքեր որ հիմա գերության մեջ են, դրանք այդ կոնֆլիկտի հետևանք են։ Հա? Հետևաբար դա էլ պետք է վերացվի։ Մենք չենք կարող այդ բոլորը, հա, վերացնենք, բոլոր խնդիրները վերացնենք, իսկ իրենք մնան նստած։ Ցամա։ Այդպես չի լինում։ Եվ սա երկաթյա տրամաբանությունն է։ Սա մեր դիրքորոշման հիմքում է ընկած։ Հիմա ադրբեջանցիները ինչ որ իրենք են ասում, ինչպես են արձագանքում։ Քաղ հասարակության ներկայացուցիչները, երբ որ մենք բարձրացնում ենք այդ հարցը, ես ընդհանուր եմ ասելու։ Իրենք այսպեսի մի բան են ասում, իրենք ասում են, գիտեք, դա մեր որոշելիքը չէ։ Դա որոշում է մեր նախագահը, դա որոշում է ղեկավարությունը, մենք ընդհանրապես թե ոչ մի բան չենք կարող ասել։ Մենք հույս ունենք, որ բանակցություններ կլինեն եւ այդ մարդկանց բաց կթողնեն։ Նույնիսկ հնչեց այսպեսի մի կարծիք, եւ ի դեպ, նույնը վերաբերվում է օկուպացված տարածքներին, որտեղ ադրբեջանական բանակն է կանգնած, մեր։ Իրենք ասում են, գիտեք, եկեք թողենք թող մեր այս երկու կառավարական հանձնաժողովները շարունակեն աշխատել։ Դելիմիտացիա եւ դեմարկացիայի մասով այդ հարցը երևի կլուծվի, այնպես ինչպես մեր ղեկավարությունն է պատկերացնում, մեր եւ ձեր։ Եկեք այդ մասին չխոսենք, եկեք այդ հարցերը չբարձրացնենք, մեկ ամեն ոչ մի բան չենք որոշում։ Իրենք թող որոշեն, թող աշխատեն, չխանգարենք իրենց եւ այդ հարցը երևի թե կլուծվի։ Սա իրենց մոտեցումն է։ Եվ նույնիսկ այսպիսի մի մոտեցում նրանցից մեկը այսպիսի բան ասաց։ Նա ասաց, որ մենք հասարակություններս կան հարցեր, որոնց մեջ մենք չպետք է խառնվենք։ Օրինակ։ Տվյալ դեպքում, որքանով ես հասկանում եմ, այն խնդիրներն են, որոնք մենք ենք բարձրաձայնել մեր կողմը։ Հիմա ես չեմ ուզում նշել կոնկրետ որն է։ Ես հատուկ հարց ուղեցի։ Ես ասացի, դուք երբ որ դա ասում եք, դուք նկատի ունեք ձեր հասարակությանը, մեր հասարակությանը, թե մեր երկու հասարակությունները։ Ինքը ասում է երկու հասարակություններ։ Ասում եմ, գիտեք ինչ, Հայաստանի Հանրապետությունում հասարակությունը խառնվում է ցանկացած հարցի մեջ, որը վերաբերվում է Հայաստանի Հանրապետության եւ նրա քաղաքացիներին։ Այսինքն մեր հասարակությունը խառնվում է, խառնվելու է եւ միշտ էլ խառնվել է, որովհետեւ մենք դեմոկրատական երկիր ենք։ Դուք հիմա ինչ որ ասում եք, եկեք չխառնվենք։ Ես հարգում եմ ձեր վերաբերմունքը։ Ձեր մոտ միգուցե այդպես է, բայց մենք խառնվելու ենք, մենք այս հարցերը բարձրաձայնելու ենք եւ սեփական իշխանության առջեւ եւ ձեր հետ հանդիպումների ժամանակ։ Իրենք ասում են, դե մեկը դա չի օգնել, ասում ես համամիտ եմ, որ չի օգնել։ Որոշում ընդունողները մենք չենք, քաղ հասարակության ներկայացուցիչները չենք, բայց այն, որ մենք պետք է դա ասենք, այն, որ մեր երկիրը ժողովրդավար է եւ մենք դա պետք է հնչեցնենք, դա ակնհայտ է։ Եվ ստեղ չի կարող լինել երկխոսություն այս հարցում։ Սա մեր մոտեցումն է, իմ մոտեցումն է։ Եվ նախաձեռնության անդամներից Արեգ Քոչինյան հայտարարեց, որ երկաթյա վարակույրը երկու հասարակությունների միջև գոյություն ունեցող պատրվում է։ Դուք արդյոք կիսում եք այդ տեսակետը եւ նաեւ քանի որ գիտենք այս շփումները փոխադարձաբար են, պարբերաբար են տեղի ունենում, արդյոք պատրաստ եք դուք գնալ Բաքու հաշվի առնելով նաեւ այն բոլոր թիրախավորումները, որ տեղի ունեցան առաջին այցի հետ կապված բոլոր պատվիրակների դեպքում, չեք վախենում նաեւ այդ թիրախավորումներից։ Ես միանշանակ համամիտ եմ Արեգի հետ, պարոն Քոչինյանի հետ, իրոք այդ վարակույրը պատրվում է։ Այն, որ անցումը եղել է սահմանով, դա այդ նախանշաններից մեկն է։ Իդեպ դա հայկական գաղափար է եղել, որ ոչ թե ինքնաթիռով շարունակվի շփում, այլ սահմանով։ Դա նորմալ է, դա ճիշտ է։ Դա պետք է լինի, դա սիմվոլիկ է։ Եվ ես հուսով եմ, որ կլինի ժամանակ, երբ որ դա սիմվոլիկ չի, կդառնա սովորական բան։ Վախերի մասին Գիտեք, ցանկացած մարդ, մենք բոլորս ունենք մեր վախերը։ Բայց եթե դու պետք է ինչ-որ մի բանից վախենաս, դա ուղղակի պետք է չանես։ Ես երկար մտածել եմ այս ամենի շուրջ։ Սա իմ ցանկությամբ է եղել, որ ես միացել եմ այս նախաձեռնությանը, ես խնդրել եմ, որ ինձ էլ ներառեն այդ աշխատանքների մեջ, ես կարող եմ հիմնավորել ինչու։ Եվ իհարկե պետական պաշտոնյաները, որոնք մեզ հետ հանդիպում են, բոլորը զրույցը սկսում են դրանից շփումը, թե մենք ողջունում ենք ձեզ, որ դուք լավ իմանալով, որ հայտնվելու եք քննադատության թիրախում, գնացել եք այդ քայլի։ Այո, գիտենք, զգում ենք, տեսնում ենք, բայց մենք նաև տեսնում ենք, որ մեր հասարակության մեծամասնությունը մեր կողքին է։ Մեծամասնությունը մեր հասարակության խաղաղությանն է ձգտում։
մեծամասնությունը հասկանում է, ինչ դերակատարում ունենք մենք բոլորս, բոլոր մարդիկ, ովքեր այս գործընթացում ներգրավված են։ Եվ ես հուսով եմ, որ այս մարդկանց քանակը գնալով աճելու է։ Ոչ միայն իշխանությունը պետք է բանակցի, լրագրողները պետք է բանակցեն, փորձագետները, հասարակական կազմակերպությունները, սովորական մարդիկ բոլորը պետք է շփվեն։ Առևտուր պետք է զարգանա։ Եվ իհարկե ես նորից եմ ասում, ես այդ ամենը գիտակցում եմ, որ կլինեն մարդիկ, որոնք իրենց նեղ անձնական շահերից ելնելով, օտարների շահերից ելնելով փորձել են մեզ թիրախավորել, թող փորձեն։ Ես պատրաստ եմ ցանկացած այդպիսի մարդու հետ, կլինի դա գործընկեր, քաղաքական գործիչ, ով ուզում է լինի, ես պատրաստ եմ բանավիճել այս հարցի շուրջ եւ փորձել ապացուցել, եւ ես ապացուցել եմ, այն որ մեր ընտրած ուղղությունը ճիշտ է։ Մենք այլ ընտրանք չունենք։ Մենք պետք է գնանք դեպի խաղաղություն, մենք պետք է փորձենք հարթել մեր բոլոր տարաձայնությունները հարևանների հետ, որովհետեւ մենք այլ ընտրանք չունենք։ Այլապես այլ ընտրանքը ո՞րն է դրա, եթե Չկա այլ ընտրանք, այլ ընտրանքը պատերազմն է։ Ես միշտ եղել եմ պատերազմին դեմ, մինչև 20 թիվն եմ դեմ եղել, եւ հիմա էլ եմ դեմ։ Պատերազմը խնդիրները չի լուծում։ Այո, մեր վզին փաթաթել են այդ պատերազմները, բայց մենք պետք է ամեն ինչ անենք, որ ստեղծենք մի իրավիճակ, երբ որ իրենք արդեն չենք կարող այլ ուժերը, այլ երկրները, երրորդ ուժերը մեր վզին այդ պատերազմը փաթաթել։ Մենք չպետք է մահանանք, մեր երեխաները, մենք չպետք է մահանանք այլոց շահերը պաշտպանելու համար։ Իսկ իրենց մոտ այդ գիտակցումը կա, որ այդ պատերազմները մեր վզին փաթաթել են, ինչպես դուք ասացիք։ Ես տեսնում եմ, որ կա։ Եվ դե գիտեք, շատ հեշտ է, երբ որ դու քննարկում ես երրորդ անձի, երրորդ երկրի։ Եվ այս հարցում, կոնկրետ Ռուսաստանի հարցում, ես տեսնում եմ, որ մեր մոտեցումները նույնն են։ Իրենք հիմար չեն, իրենք էլ ունեն իրենց վերքերը, իրենք էլ են զոհեր տվել։ Մենք միշտ, երբ որ դիտարկում ենք հայ-ադրբեջանական կոնֆլիկտը, դիտարկում ենք մեր կողմից, եւ դա նորմալ է։ Բայց երբ որ դու սկսում ես դիտարկել իրենց կողմից, տեսնում ես իրենց կողմից ինչպիսի վախեր կան, չէ՞։ Ինչպիսի ֆոբիաներ կան, ինչպիսի կոմպլեքսներ կան, ինչպիսի ցավ կա շատ դեպքերում, ինչպիսի մտավախություն կա։ Դու տեսնում ես, որ մարդիկ են, չէ՞։ Այս ամենը տեսնելով եւ համադրելով ես վստահ եմ, որ մենք կարող ենք այդ աշխատանքը տանել։ Ոչ մեկ չգիտի ինչով է ավարտվելու այս գործընթացը։ Հա, եկեք արած չընկնենք։ Բայց ես գիտեմ մեկ բան, ես հավատում եմ այդ մեկ բանի, որ այլ ընտրանք չկա։ Մենք պետք է շարժվենք այդ ուղղությամբ, մենք պետք է փորձենք անել ամեն ինչ, որպեսզի ներհասարակական մթնոլորտ ձևավորվի, որպեսզի մեր երկու հասարակությունների մեջ այդ մթնոլորտը ձևավորվի, ինչպես ասում է Պարոկ Քոչինյանը, այդ պատը երկաթև արագույրը ճեղքվի։ Եվ դա ստացվում է։ Շատ դանդաղ, բայց ստացվում է։ Իդեպ իրենց հասարակության մոտ էլ որոշակի հստակ վերաբերմունք կա այս պատվիրակների հանդեպ, քաղաքասարակության ներկայացուցիչների հանդեպ։ Ես տեսա, որ մեկնաբանություններում հիմնականում հորդորում էին զգույշ լինել սնունդից, հետո անալիզներ տալ, որ հանկարծ թունավորման դեպքեր չլինեն, այսինքն ուզում եմ ասել նաև իրենց հասարակության մոտ, ինչպես դուք նշեցիք, այդ մտահոգությունները կան, բայց վերադառնանք մի բան պատմեմ։ Ես իրենց դա ասացի։ Մեկը գրել էր, դա էլ մեր կողմից, դա նորմալ է։ Հա տեսեք, այդ 20 հոգին են 300,000-ից, որ պետք է գան ադրբեջանցիները 300, 20 հոգին արդեն եկել են իրենց ճամպարոկներով, այդ բանը որտեղ տեսանյութը որ տեղադրվեց, ոնց են սահմանում։ Всё, իրանք եկել են, հետ չեն գնալու։ Զավեշտալի բաներ շատ կան, բայց դա էլ է երևի նորմալ, որտեղ ես նորից եմ ասում, մենք 30 տարուց ավել ապրում ենք թշնամանքի մեջ, դա նորմալ է։ Ընդ որում նաև նման աբսուրդ տեսակետները։ Այո։ Պարոն Ստեփանյան, վերադառնանք ներհայաստանյան քաղաքական այս զարգացումներին, գիտեք, որ նախընտրական շրջան է, արդեն գրեթե բոլոր ուժերը նախընտրական դրամաբանության մեջ հայտարարություններ են անում, բայց շատ հետաքրքիր է, այսպես ասած, մեր ձևով շարժման, ապա նաև ուժեղ Հայաստան կուսակցության մոտեցումը եւ դիրքորոշումը, որոնք հայտարարեցին, որ իրենց առաջին համարը Սամվել Կարապետյանն է, հետո եղան հստակ հայտարարություններ, որ ըստ էության դա սահմանադրությունը շրջանցող տարբերակ է եւ դա հնարավոր չէ։ Այսօր իհարկե հայտարարեցին, որ առաջին համարը լինելու է Նարեկ Կարապետյանը եւ այսպես շարունակ։ Հասկանանք այս ուժի տրամաբանությունը, ինչ ճանապարհ է ընտրել, հակասահմանադրական կամ սահմանադրությունը շրջանցող։ Միևնույն է, ենթադրում եմ իրենց մոտ էլ կան մարդիկ, իրավաբաններ, մասնագետներ, որոնք հասկանում են, որ այդ եղանակով չեն կարող հասնել ընտրություններին անգամ, ելուր մնաց հաղթահարեն որոշակի շեմ եւ հասնեն խորհրդարան։ Ինչու են ընտրել այս ճանապարհը ասես։ Կամ ինչ ճանապարհ են ընտրել։ Ընտրել են այս ճանապարհը, որովհետև այլ ճանապարհ չունեն։ Հակասահմանադրական ճանապարհը առաջի անգամ չէ, որ ընտրվում է Հայաստանում իշխանություն ձևավորելու գործընթացում։ Եկեք հիշենք, թե Ռոբերտ Քոչարյանը ինչպես է դարձել
ժամանակին Արցախի նախագահ, ինչպես է դարձել Հայաստանի Հանրապետության նախագահ, դա եղել է հակասահմանադրական ճանապարհով, գործող օրենքները շրջանցվել են։ Եվ ամենակարևորը, ինչով է դա ավարտվել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի համար։ Հա? Սա շատ կարևոր է, մենք այս մասին պետք է մտածենք։ Հիմա հարցը մեր ձևովը չի, կամ չգիտեմ ոնց էր կոչում այդ կուսակցությունը։ Հարցը իրենք չեն։ Հարցը իրենք չեն։ Հարցը այն է, որ եթե ամեն ինչ պետք է լինի օրենքով, օրենքը պետք է լինի ամեն ինչի հիմքում։ Տեսեք, ես նորից եմ ասում, ես չեմ ուզում իրենց մասին խոսեմ։ Ես հասկանում եմ մեկ բան, որ իրենք կարող են հայտնվել խորհրդարանում, այդքանը։ Այդքանը։ Իրենք կարող են հայտնվել խորհրդարանում։ Որևէ լավ բանի դա չի բերի։ Ոչ իրենց, ոչ մեզ, ոչ մեր երկիրը։ Խոսենք իշխանության մասին։ Սա շատ կարևոր է։ Երբ իշխանությունը ձևավորվում է հակասահմանադրական ճանապարհով, այդ իշխանությունը դա օրենք է։ Սկսում է սպասարկել այն ուժի շահերը, որը իրեն բերել է իշխանություն։ Հիմնականում դա լինում են այլ երկրներ։ Այսինքն այդ ռեժիմը դառնում է կոմպրադորների ռեժիմ, մտլਬ բարկա լատինոամերիկյան։ Կոմպրադոր, այսինքն նշանակում է մի ռեժիմ, որը սպասարկում է այլ երկրի շահերը իր երկրում։ Իր երկրի շահը չի սպասարկում։ Եկեք վերադառնանք հետ, եւ ես հիմնավորեմ այս ամենը եւ կապեմ խաղաղության հետ։ Ինչու է մեզ անհրաժեշտ խաղաղությունը այսօր։ Ժամանակին այսպես պատկերավոր օրինակ բերեմ, հա։ Մենք ունեցել ենք մի թաղ, հա, տներ, որոնք որ բաժանել են իրարից։ Այդ բակը, որը առաջ եղել է մեկ բակ, բաժանվել է սովետական միությունը։ Մենք ստացել ենք մեր շենքը, եւ մեր հարևանը ստացել է իր շենքը Ադրբեջանը։ Եվ այնպես է ստացվել, որ այդ բակի մեջտեղում իրենց եւ մեր միջև էլի մենք ենք ապրել, մեր ընտանիքի մի մասն է ապրել, Արցախի մասին է խոսքը, Ղարաբաղի մասին է խոսքը, բայց առանձին շենք չի ունեցել։ Մենք ինչ ենք արել։ Այդ ռեժիմը, որը եկել է իշխանության, ոչ օրինական, ոչ սահմանադրական ճանապարհով։ Ես ասում եմ ռեժիմ, ես չեմ ասում մի իշխանություն, տարբեր նախագահների մասին է խոսքը, մեր իշխանության։ Իրենք սկսեցին այդտեղ շենք կառուցել։ Այդ տարածքում։ Առանց հենքի, հիմք չեն կառուցել։ Այսինքն, երբ որ դու շենք ես կառուցում, պետք է հիմք կառուցես, այսինքն, օրինակ, ցեմենտը պետք է լցնես, հա, 1 ցեմենտ, 3 ավազ։ Իրենք լցրել են 6 ավազ, 1 ցեմենտ։ Այն 3 ցեմենտը գողացել են, 2 ցեմենտը։ Եվ այդ ցեմենտով իրենց համար դղյակներ են կառուցել, դրսում են դղյակներ կառուցել, այստեղ Երևանում կան այդ դղյակ կա։ Իսկ այդ շենքը, որ կառուցել են, որտեղ մեր հայրենիքի մի մասն է, Ղարաբաղը, եւ ընդհանուր Հայաստանի հիմնական շենքը, դա կառուցվել է շատ վատ, անորակ։ Անորակ ցեմենտ է, ցեմենտը քիչ է եղել, գողացվել է, հետո տեղի ունեցել երկրաշարժ։ Այդ շենքը կա չեմ Երևանում, դա էլ մեր առանձին ցավն է։ Ես պատկերավոր եմ ասում, որ բոլորին པարզ դառնա։ Ավելացնում են, կպցնում են ընդհանուր շենքին, չէ՞, մեծացնում են տարածքը։ Մենք այդպես բան ենք արել։ Եվ երբ որ երկրաշարժը տեղի ունեցել, դա փլվել է։ Եվ երբ որ նա փլվել է, համ նրա բնակիչների մի մասն է մնացել փլատակների տակ, համ էս հիմնական շենքի Հայաստանի, իրենք էլ են մնացել այնտեղ, զոհեր են գունեցել։ Այն պատճառով, որ շենքը, հենքը, ֆունդամենտը ամուր չի եղել, որովհետև գողացել են։ Հիմա մենք ինչ ենք ասում խաղաղության այս գործընթացում։ Մենք ասում ենք, եկեք այս մեր շենքը որ կա հիմնական, մենք չենք կարող այն քանդել հիմնատականը զրոյից կառուցել, բայց գոնե ֆունդամենտը, որը 6-ին 1 է խառնած, բերենք այդտեղ ցեմենտ լցնենք, ամրացնենք, պատերը ամրացնենք, որ հետո կարող է երկրաշարժ լինի, չէ՞։ 10 տարի հետո, 20, մի օր լինելու է երկրաշարժ, որ չփլվի։ Այն փլվել արդեն չկա։ Զոհեր ենք ունեցել։ Ամրացնենք, որ այդ շենքը լինի, չփլվի։ Իրենք ասում են, չէ։ Եկեք նորից այդ տարածքի համար, որ դա այդ շինությունը եղել է գողացված, ամրացված, չգիտեմ ինչ արած, առանց ֆունդամենտի։ Եկեք նորից դրա համար կռիվ տանք։ Իսկ հետո միգուցե նորից կկառուցենք այդ նույն շենքը, գողանալով մողամ, կամ չենք կառուցի, չգիտենք, բայց եկեք կռիվ տանք։ Իսկ էսի թող սենց մնա։ Վաղը երկրաշարժը որ լինի, դե մի բան կանենք։ Ոչինչ որ կարող է փլվի։ Սա է խաղաղության ճանապարհը։ Մենք պետք է կառուցենք մեր տան, մեր շենքի, մեր հայրենիքի ամուր ֆունդամենտը, առանց գողանալու։ Որ վաղը երբ որ այդ երկրաշարժը եղավ, իսկ ոչ մեկ չի կարող ասել երբ կլինի։
չփլվի այդ շենքը, մենք այդ տակը չմնանք։ Ես այսպես եմ դա տեսնում։ Հիմա այս մեր ձևով, ձեր ձևով, ուժեղ Հայաստան, չգիտեմ ինչ Հայաստան, իրենց առաջարկը սա է։ Իրենք չեն ասում եկեք այս ֆունդամենտը ամրացնենք, որ վաղը երկրաշարժն ինչ։ Իրենք ասում են եկեք նորից ինչ որ տարածքներ, բան, դե սենց էլ ինչ որ պոպուլիզմ։ Հասկանում եք։ Պոպուլիզմը ինքը հեշտ է։ Միշտ հեշտ է ասել, կգնանք, կվերցնենք, հետ կբերենք, ինչ Արցախը հետ կբերենք։ Ոնց եք հետ բերելու։ Ոնց եք հետ բերելու։ Դուք եղած ամրացրեք, որ վաղը Արցախի օրը չընկնի։ Դուք ասում եք, չէ, սա ցող սենց մնա, գնանք այնի հետ բերենք։ Ոնց ես հետ բերում, ինչի համար ես հետ բերում։ Որ նորից գողանաս, նորից կիսատ պարատ ֆունդամենտ կառուցես երկրաշարժի փլվի մեր գլխին այդ շենքը, մենք է մնանք փլատակների տակ, հա։ Այս է մեր քաղաքականությունը։ Մեզ հետ տեղի է ունեցել սա, եւ մեզ սպառնում է սա։ Եթե մենք խելքներս չհավաքենք ու մեր այս շենքը չամրացնենք։ Իդեպ խոստանում են հետ բերել Արցախը կամ տարածքները, ինչպես Նարեկ Կարապետյանն էր ասում, կորցրած տարածքները մարդիկ, ովքեր բանակից կիլոմետրերով հեռու են, պարոն Ստեփանյան, եւ չեն էլ ծառայել անգամ ում եւ ինչի հաշվին են։ Շատ լավ ուղղությամբ եք տանում մեր զրույցը։ Իրոք, իրենք չեն ծառայել բանակում հիմնականում, չեն պատկերացնում դա ինչ է։ Ասեմ այսպես, ես շատ մարդկանց հետ եմ շփվում, հարյուրավոր մարդկանց հետ եմ շփվում եւ 20 թվականի պատերազմից հետո։ Ես դες մի բան ասեմ։ Նորից խաղաղության թեմային ենք գնում։ Երբեք ես չեմ լսել, որ մարդ, որը գնացել է կռվել է, ծառայել է բանակում, կռվել է իր երեխաներին է ուղարկել կռվի։ Եվ առաջին Ղարաբաղյան պատերազմում, եւ Քարորիայում, եւ 40-ում։ Երբեք ես չեմ լսել, որ այդ մարդը ասի գնանք, կռվենք, գրավենք, սպանենք, հետ բերենք, այդ մարդիկ չեն ուզում պատերազմ։ Հենց որ պատերազմը սկսվում է, իրենք առաջինն են գնում։ Մարդկա 3-4 զավակին ուղարկել է պատերազմ եւ դա ընդունում է որպես նորմալ, դուք էլ գիտեք դա։ Իսկ այն ովքեր որ խոսում են, ասում են գնանք, հետ բերենք, հա, Արցախը, չգիտեմ, դրոշներ են բերում տնկում ազգային ժողովում, այ իրենք չեն ծառայել, իրենք չեն կռվել։ Հիմնականում իհարկե բացառություններ կան։ Դրա համար իրենք հեշտ են խոսում այդ ամենի մասին։ Այն իսկական կռվողը, արյուն թափողը, որ իր երեխային ուղարկում է, որովհետեւ իր հայրենիքն է, ինքը երբեք դա չի անում, չի ասում։ Ասողները միշտ պահկվում են այդ կռվողների ետևում եւ իրենց են ուղարկում առաջ։ Եվ ես կարծում եմ, որ մեր երկրում ընտրությունների գնալով քիչ ժամանակ է մնացել։ Ընտրողները պետք է սա շատ լավ գիտակցեն։ Այդ որ ձեզ խոստանում են Արցախը հետ բերել, ձեզ արյան միջոցով են դա անելու։ Եթե անելու են, ես կասկածում եմ, որ անելու են։ Եթե վաղը պատերազմում դուք եք գնալու կռվեք։ Եվ հասկանալի չի ինչի համար եւ ինչ արդյունքներով։ Իրենք չեն կռվելու։ Պատերազմ հրահրողները, պատերազմի ձգտողները, պատերազմի ջարակովները երբեք չեն կռվում։ Իրենց արյունը չի թափվում։ Սա նոր բան չեմ ասում, սա բոլորը գիտեն։ Եվ մեր ժողովուրդը պետք է սա լավ գիտակցի։ Պարոն Ստեփանյան, օրերս վարչապետը իր ճեպազրույցի ժամանակ հայտարարեց, որ 2026 թվականի խորհրդարանում տեղ չեն ունենալու օլիգարխները, նախկին ղեկավարները, նախկին նախագահները իրենց սատելիտներով եւ այսպես շարունակ։ Նաեւ Սամվել Կարապետյանի մասին խոսք գնաց, վարչապետն ասաց, որ նա չի կարող առհասարակ մասնակցել որևէ ընտրությունների, որովհետեւ արդեն իսկ սահմանադրության խախտում է, որ 3 երկրի քաղաքացի ունեցող անհատը որպես վարչապետի տեխնացու է առաջադրվում։ Ինչպես հասկանալ վարչապետի հայտարարությունը, այսինքն օրենքով է արգելվելու այդ մարդկանց մուտքը ընտրական process-ներ, թե վարչապետը հենվում է այսպես էլի ընտրողների բարի կամքի վրա, այսպես ասեմ, ընտրողների ցանկության վրա, այսինքն վարչապետը ենթադրում է, որ ընտրողները գնալու են այն ճանապարհով, որ ընտրելու են խաղաղությունը եւ ոչ բոլոր այն օլիգարխների խոստումները, հողերի վերադարձը, այդ ուժեղ Հայաստանները եւ խոստումները ծովից ծով Հայաստան, ուժեղ Հայաստան, հետ կբերենք բոլոր տարածքները 29000-ը շատ քիչ է, այսինքն այս հայտարարությունները ինչպես հասկանալ։ Եվ նաեւ հակառակ թվում տեսնում ենք, որ ինչպես Գագիկ Ծառուկյանն է հայտարարել, նոյան տապան է ստեղծում քաղաքական, որտեղ միավորել է բոլոր այն ուժերին, հիմա պարզվեց, որ Մայր Հայաստանը Գագիկ Ծառուկյանի հետ է գնալու ընտրությունների, ինչպես հասկանալ, այսինքն չեն թաքցնում այդ ուժերը, որ բոլորը գնում են մեկ նպատակի համար, որ Նիկոլ Փաշինյանին հեռացնեն։ Նիկոլ Փաշինյանն էլ հայտարարում է, որ 26 թվականի խորհրդարանում օլիգարխները, նախկին նախագահները տեղ չեն ունենալու։ Ինչ է կատարվում ընդհանուր առմամբ, ինչպես հասկանալ այս հայտարարությունները եւ այս ընտրապայքարը, այսպես ասեմ։ Գիտեք, ես երբեք չեմ վերցնի ին վրա այդ պատասխանատվությունը վերցնել Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները, ինքը ավելի լավ գիտի ինչ ասում։
Ես ուղղակի կարող եմ ասել այսպես, ոչ մի բան չենք կարող բացառել։ Նույնիսկ այս պահին շատ հնարավոր է, որ եթե իշխանությունը զգա, որ այս ուժերը գնում են դեստրուկտիվ ճանապարհով, պատրաստվում են ընտրություններ կեղծել, իսկ վաղաշաբաթի դեպքը, որ այս վերջերս բացահայտվել է, խոսում է այդ մասին, փորձում են մարդկանց վրա ճնշում գործադրել, փորձում են Ռուսաստանից բերել Հայաստանի քաղաքացիներին, որոնք վաղուց Հայաստանի հետ ոչ մի ընդհանուր բան չունեն, բացի քաղաքացիությունից, նրանք կան եւ ընտրություն կատարեն այդ ուժերի օգտին, այդ ամենը տեսնելով ես չեմ բացառում, որ կարող է գալ մի պահ, դա երևի թե կարող է լինել ընտրությունների նախաշեմին ամենավերջում, եւ սա ռազմավարություն կլինի եւ ճիշտ ռազմավարություն կլինի, ես չեմ բացառում, նրանք կարող են գնալ այդ քայլի եւ արգելել։ Բայց այդ հավանականությունը, որքանով ես հասկանում եմ, մեծ չէ։ Եվ այստեղ ձեր երկրորդ վարկածը, որ երևի թե Նիկոլ Փաշինյանը եւ քաղաքացիական պայմանագիրը հույսը դնում են ընտրողների վրա, որ ընտրողները այդ սխալ ընտրությունը չեն կատարի։ Դա իհարկե կլինի ամենաճիշտ, սահմանադրական եւ օրինական որոշումը։ Եթե ուղղակի մարդիկ չընտրեն այդ օլիգարխներին, նախկիններին, հանցագործներին, մարդկանց, ովքեր որ երկրի ֆունդամենտը կերել են եւ այդ շենքը փլվել է, ինչպես ես ասում եմ։ Երևի սա երկրորդ տարբերակը շատ ավելի հավանական է, բայց ես նորից եմ ասում, ես առաջի տարբերակը այս պահին չեմ բացառում։ Եվ գործը հասավ նրան, որ դատախազությունը արդեն քրեական հետապնդում է հարուցել Գարեգին Բ-ի հանդեպ, գիտեք նրա ելքը Հայաստանից արգելվել է, վարչապետը նույն ճեպազրույցի ժամանակ խոսում էր նաև նրա մասին, որ տեղեկություններ ունեն, որ կաթողիկոսությունը տեղափոխելու մասին խոսակցություններ են եղել եւ հիմա ինչ է կարծում, այս ճանապարհով փորձում են կանխել այդ քայլերը եւ հետագայում ինչ պրոցեսներ եք պատկերացնում, ինչպիսի զարգացումներ եք պատկերացնում, որովհետեւ եկեղեցու ճակերտավոր պաշտպանները կրկին հայտարարում են, որ սա հարցակում է եկեղեցու վրա, սրբությունների վրա արդեն Գարեգին Բ-ի հանդեպ նման քայլերի գնալով։ Մյուս կողմում կրկին խոսվում է այն մասին, որ սա եկեղեցին փրկելու մասին է։ Ես բազմաթիվ նամակներ եմ ստանում Գերմանիայից, Ֆրանսիայից, Եվրոպայից, ԱՄՆ-ից, մեր հայրենակիցները, որոնք անտարբեր չեն հայրենիքում կատարվողի նկատմամբ, իրենց մտահոգությունն են հայտնում, ասում են, որ օրինակ Գերմանիայում, ես վերջերս ստացա նամակ, Գերմանիայում շատ անհանգիստ են մարդիկ եւ շատերը իրոք հավատում են, որովհետեւ այնտեղ այդ ռոպագանդան գնում է, որ իրոք եկեղեցու դեմ Հայաստանում արշավ է գնում։ Եվ այս առումով շատ մեծ էր մտահոգությունը, որ Ավստրիայում այդ եկեղեցական այդ ժողովը կարող է կայանալ եւ մարդիկ դա կողջունեն, որովհետեւ նրանք այնտեղ մտածում են, որ իշխանությունը իրոք աշխատում է ոչ թե կոնկրետ այդ մի քանի հոգու դեմ, որոնք օտարի շահերն են սպասարկում, այլ ամբողջ եկեղեցու որպես ինստիտուտ են դեպքում, եւ որոնք մենք Հայաստանում ապրողներս գիտենք, որ դա այդպես չի։ Այս առումով ես կարծում եմ, որ իրոք այդ Բ-ին եւ այդ մի քանի եպիսկոպոսներին չի կարելի Հայաստանից բաց թողնել, որովհետեւ իրենք իրոք կարող են գնալ եւ այլևս չվերադառնալ։ Այսինքն այդ վտանգը ռեալ է։ Կարծում եմ, որ հա, իրենք ընդունակ են ամեն ինչի, որովհետեւ իրենք պաշտպանում են իրենց գործած հանցագործությունների պտուղները, իրենք գիտեն, որ այդ հանցագործությունների մասին իշխանությունը տեղյակ է, իրենք գիտեն իշխանությունը ինչու այդ մասին բաց տեքստով չի խոսում, եւ իրենք հասկանում են, որ կարող է գալ մի օր, երբ որ իշխանությունը այդ մասին կսկսի խոսել եւ գործել։ Դա շատ կարեւոր է։ Դրա համար իրենք ամեն ինչի ընդունակ են այսօր, երբ որ դեռ ժամանակ ունեն, երբ որ իշխանությունը դեռ այդ ամենը իրենց դարձավ չի դրել։ Որտեւ իրենք ես նորից եմ ասում, գիտեն ինչ են իրենք արել, ինչու են արել եւ ում համար են արել։ Ես այստեղ եմ դա տեսնում։ Եվ ես կարծում եմ, որ այս ամբողջական ձեր հարցին պատասխանեցի, թե ինչ կարող է լինել հետագայում։ Եվ նախընտրական process-ներում կրկին կտեսնենք այդ միջամտությունը, որովհետև օրերս գիտեք, Գարեգին Բ-ն հանդիպել էր միջազգային փաստաբանի հետ Սամվել Կարապետյանի Ամստերդամի եւ նրանք քննարկում էին ամենատարբեր իրավական, քաղաքական հարցեր։ Գարեգինը եւ իր այդ մի քանի եպիսկոպոսները ամեն ինչ անելու են դրա համար, որովհետև ես նորից եմ ասում, իրենք պաշտպանվում են փորձելով կոծկել սեփական հանցագործությունները։ Իրենք ամեն ինչ անելու են, որպեսզի դրան հասնեն, փորձելու են դա անել։ Ես կարծում եմ, որ իշխանությունն էլ իր անելիքները գիտի,
առաջին հերթին արտաքին քաղաքականությունում եւ այս ժամանակը ճիշտ կօգտագործի, որպեսզի մեր եկեղեցին վերջապես ինքնամաքրվի եւ այլևս եկեղեցու անունը չօգտագործվի տարբեր կեղտոտ քաղաքական խաղերում, այդ թվում նաև օտարների մասնակցությամբ եւ դրդմամբ եւ հովանավորությամբ։ Պարոն Ստեփանյան, թեև ժամանակի սղության խնդիր ունենք, բայց փորձեմ ամփոփել վերջին հարցով անդրադառնանք նաև Մոսկվայից եկող հայտարարություններին եւ ազդակներին։ Գիտեք, վերջին 1 ամսվա ընթացքում գրեթե ամենօրյա ռեժիմով Մոսկվայից մեզ հիշեցնում են, որ Հայաստանը շարունակում է մնալ ԵԱՏՄ անդամ երկիր, ՀԱՊԿ անդամ երկիր։ Հիշեցնում են, որ թրիփը չի կարող լինել առանց Ռուսաստանի մասնակցության, որովհետև այնտեղ ռուս սահմանապահների վերահսկողության գոտի է։ Երեք կրկին Գալուզինը հայտարարել է այն մասին, որ հուսով է հայ բարեկամները, հայ հասարակությունը եւ նաեւ իշխանությունը հասկանում են, որ Հայաստանը շարունակում է մնալ ԵԱՏՄ անդամ, այդտեղ մեծ օգուտներ ունի եւ նաեւ հասկանում է արևմուտքի մտադրությունները, որոնք հիմնականում Ռուսաստանին դեմ են։ Ընդհանուր առմամբ, պարոն Ստեփանյան, վստահ եմ դուք էլ ամենօրյա ռեժիմով ծանոթանում եք այդ ինֆորմացիային։ Ինչին են միտված այս հայտարարությունները, այսինքն սրանք պարզապես հիշեցումներ չեն։ Մենք գիտենք, որ Հայաստանը ԵԱՏՄ անդամ երկիր է, ՀԱՊԿ-ի մասով տարընկալում կա որոշակի այստեղ եւ այնտեղ, այլ կերպ են ընկալում Հայաստանից, գիտեք, հայտարարում են, որ սառեցված է, այնտեղից հայտարարում են, որ Հայաստանը շարունակում է մնալ լիիրավ անդամ, բայց սրանք հիշեցումներ են, թե ինչ որ արդեն կարելի ասել զգուշացումներ կամ սպառնալիք կարելի է տողատակում նկատել։ Հիշեցում, զգուշացում, սպառնալիք կոմպլեքսով։ Տեսեք, այդ նույն բանը Ադրբեջանը կարող է, չէ՞ ասել, բայց չեն ասում։ Ալիևը գնացել է Մյունխեն, թքել է իրենց երեսին Մյունխենից։ Կոնկրետ Զելենսկու հետ հանդիպել է, մեղադրել է իրենց, որ իրենք հատուկ Ուկրաինայում, Կիևում Ադրբեջանի դեսպանատունը գնդակոծել է։ Ինչ ասես չի ասել։ Դա մեկը ծպտուն հանի։ Այդ ամենից միան դոգին կա, այդ դոգինն է դուրս եկել, այն էլ ինչ է ասել է, կստացի մեր արցախցի բարեկամներին բարևներ։ Ասել է մենք Արցախը հանձնել ենք ձեզ, բայց դուք գնացել եք Ամերիկայի ձեռքն եք բռնել դրանից հետո։ Դու մարդը ուղիղ ասում է, այդքանից հետո Հայաստանում կան մարդիկ, առաջին հերթին արցախցիները ամենայն հարգանքով, որոնք այդ կեղտոտ գործարքի առաջին զոհն են։ Բոլորս ենք զոհը, բայց իրենք կա։ Մինչև հիմա պաշտպանում են ռուսներին։ Այդ մարդը ուղիղ ասում է։ Ինքն է ասում, ես չեմ ասում։ Էլի ասում են, չէ, դուք եք հանձնել, Նիկոլն է հանձնել։ Ինձ են մեղադրում, ասում են դու ես հանձնել։ Դες մարդիկ էլ կան։ Տեսեք, ինչու չի ասում։ Լավ, վերադառնանք քաղաքականություն։ Ինչու չի ասում Ադրբեջանին, որտեղ Թուրքիա կա Ադրբեջանի հետ վախենում է։ Փորձում է ինչ-որ մի ձև պահպանի այդ հարաբերությունների իմիտացիան, հույս ունի, որ կարող է վաղը մի բան լինի։ Իսկ մեզ փորձում է վախեցնել։ Մեզ փորձում է վախեցնել, որովհետև մենք դրա համար տալիս ենք այդ թվում նաև հասարակական մակարդակով հիմքեր։ Մեր մոտ մարդիկ դուրս են գալի, ասում են, չէ, վաղը Ռուսաստանը կգա, սաղ վրեկներս կանցնի։ Չէ՞։ Հիմա էլ են չի ասում։ Ինքը տեսնում է, որ վախը կա, կամ լավ է ընտրել ռուսին կամ թուրքին, կներեք այս համեմատության։ Իհարկե, իրենց պրոպագանդան այստեղ դեռ աշխատում է, Ադրբեջանում չի աշխատում արդեն։ Ադրբեջանի հասարակությունը այս շփումներին վերադառնում, ատում են ռուսներին։ Ատում են։ Մենք չենք ատում, իրենք ատում են։ Ռուսները իրենց օգնել են Ղարաբաղը ստանալ մեզանից, հա, պատերազմը հրահրելով եւ ամեն ինչ անելով։ Իրենք ատում են ռուսներին։ Մեր փորձում են դեռ վախեցնել։ Սա է այդ ամբողջ հայտարարությունների տրամաբանությունը եւ հույս ունեմ, որ մենք կվախենանք, առաջին հերթին հասարակությունը կվախենա եւ կգնա կընտրի մեր ձևովներին, Քոչարյաններին, չգիտեմ ովքեր են այնտեղ, նրանց կընտրի, որ վաղը իրենք նորից գան ստե եւ նորից սկսեն նշանակել մեր պաշտպանության նախարարին, մեր արտաքին գործերի նախարարին, ես չգիտեմ անվտանգության խորհրդի քարտուղարին, այսինքն ղեկը իշխանությանը բռնեն։ Եվ մենք ուղղակի կոչենք Հայաստանի Հանրապետություն, բայց դրանք իրական Ռուսաստանի գաղութ։ Այս է իրենց ուզածը։ Իրենք հույսը չեն կորցրել։ Ադրբեջանում կորցրել են։ Ադրբեջանում գիտեն, որ պետք է սենց անեն պայմանավորեն Ալիևի հետ։ Հա? Իսկ ստե դեռ վախեցնելով փորձում են անել իշխանախոհություն, որպեսզի վաղը հերթական անգամ մեզ զոհաբերեն իրենց շահերից ելնելով այնպես, ինչպես դա եղել է 20-ին, 21-ին, 22-ին եւ 23-ին։ Ամեն ինչ շատ բարձ է։ Շնորհակալ եմ, պարոն Ստեփանյան։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ զրուցակիցս քաղաքագետ Դավիթ Ստեփանյանն էր, կհանդիպենք։